Պայլ ույս ընկերներ, այսօր խոսելու եմ վազքի մասին և այն մասին, թե ձեզ ինչ կտա այդ կուլտուրան, եթե դուք սկսեք վազել։ Ասեմ, որ վազել ինքը սկսել եմ 2019 թվականից, դա պայմանավորված է կորոնավիրուսի մեր երկրագունդ հայտնվելով, գալով, այդ պրոպագանդայով և այլն, երբ որ փակվեցին ֆիթնեսի սրահները, մի խոսքով բոլոր են հնարավորությունները, որտեղ կարելի էր պարապել, առողջ լինել և այլն, ու 1-2 ամիս պարապմունքները բաց թողելուց հետո ես հասկացա, որ իմ մոտ խոնդրոզա սկսա, տրամադրության անկում, առողջության անկում, ձեռքերը, ոտքերը թմրում են, արունչի մատակարվում, օրգանիզմում մարմինը մրսում է և տրամադրություն չկա աշխատելու, հատկապես որևէ բան անելու, նույնիսկ ճաշապելու տրամադրություն չկա։ Այդ ժամանակ մտքովս անցավ, որ պրինցիպ ես կարամ վազեմ, չկա դրենաժորնի զալ, կա երկինք, ձեք սիրուն կապույտ երկինք, ձմերնել, ես ձեզ ասեմ, ամառնել, կապչունի ծուր, տաշոգը, անձրևը, ձունը, կարելի վազել։ Ու այդ ժամանակ իմ մտքով անցավ նախ մի հատ ուսումնասիրում, ոնց է ճիշտ վազելը և այլն, որտեվ տարիներ առաջ փորձ ունեցել էի սխալ վազելու և ոտքս վնասել է, որի համար բժշկի գնացի, մի խոսքով որոշեցի ուսումնասիրեմ և շատ հայտնի այուրվեդիստ կա, որ լեկցիաները կարդում, տորսունով, իրա լեկցիաները, ես իրա լեկցիաները միշտ լսում եմ, և իրա լեկցիաներից մեկը գտա վազալում վերաբերյալ, որտեղ ինքը խորհուրդներ էր տալի և սկսեցի դրանք կիրառել։ Սկսել եմ ամենադժվարից, ամենադժվարը 15 րոպեն էր, ընդհանրապես 15 րոպե վազել է իմ համար, երբ որ ես տարիներ չէի վազել, այդ իսկական տանջանք էր, ես շնչակտուր էի լինում, շնչահեղդ էի լինում, նույնիսկ մի խոսքով, թե ինչ դժվարություն էր 15 րոպեն վազելը, ես չեմ կարա ասեմ։ Հիմա այսօր ես վազեցի 1 ժամ, միջև այս 1 ժամը ես վազում էի 45 րոպե, հիմա որոշել եմ 1 ժամ վազել և երկարացնելու եմ միջև ժամ ու կես, հետո նույնիսկ 2 ժամ եմ դարձնելու վազքը, մի խոսքով հիմա մի ժամ վազեցի և վերջի 10 րոպեն յոգ դժվար էր, բայց այնքան դժվար չէր, ինչքան այդ առաջին 15 րոպեն, որ ես առաջի անգամ վազում էի, հիմա ինչ եմ քայլում, որտեղ վազքից հետո չեմ ուզում դա դադարեցնեմ, որոշեցի սենց քայլեմ և այս ժամանակը ձեր համար վիդեո նկարեմ։ Լավ, ինչ կտա ձեզ վազքը։ Առաջին 15 րոպեն, եթե դուք կսկսեք վազել, դուք կնկատեք մի անգամից աշխատունակության բարձրացում, ստրեսի բացակայություն, ձեր կյանքից կանցնի ստրեսը, անտրամադիր վիճակը, նույնիսկ գլխացավը ու ճնշումը։ Եթե դուք վազեք մոտավոր 2-3 ամիս 15 րոպեն, դա շատ լավ է, հետո կարող եք դարձնել կես ժամ, կես ժամ վազելը ձեզ կօգնի սկսել արդեն նույնիսկ հաղթահարել ձեր օրգանիզմում հիվանդություններ, որոնք վերաբերվում են ձեր ոսկրային համակարգին, աճուկային համակարգին, աճառային համակարգին, հյուսվածքներին և այլն։ Այդպես կարելի է մի 2 ամիս վազել, հետո դա դարձնել 45 րոպե։ 45 րոպե վազելուց հետո դու կարող եք նույնիսկ հաղթահարել շաքարային դիաբետը, վահանաձև գեղձի հիվանդությունները և այլն։ Մի խոսքով, վազքը սկզբից ես չի տրում, սկզբից սկսում են ցավալ քոհոդերը, մկանները, ինչ-որ տեղեր սկսում է ցավալ բան, պետք չի հանձնվել, պետք է շարունակել վազել ու պետք է դա հաղթահարել քո օրգանիզմին, բացատրել, որ լավացի, ես վազելու եմ, դու պիտի լավանաս։ Օրինակ, երբ որ ես նոր սկսեցի վազել, իմ ծնկներն էին ահավոր ցավում, ոտքերի հատվածի սխաղերն էին ահավոր ցավում, ես նույնիսկ կապիչներ ունեմ հատուկ, որ ձգում կապում եմ, որպեսզի այդ հատվածները չցավվի, որտեղ միջև հիմա էլ, եթե ես դրանք չեմ կապում, իմ ոտքերի ներքևի հատվածները ցավում է, եթե դուք էլ տենց տանջող ցավեր եք ունենում, պրոստը վերցնում եք հատուկ տենց ռեզինա նման ապտիկայում հարցրեք, տարբեր մասերի համար կա, ձեռքերի համար կա, ծնկների համար կա, ոտքերի ներքևի համար կա, այդպեսի ձիգ սենց բաներ կապում եք
Այդ ցավերը պակասում են ու ձեզ հանգիստ են թողում։ Ես օրինակ այդ առաջի անգամ որ վազեցի առանց դրա, հետո բժիշկը ասեց դրան կապիկ անցնի։ Կապեցի, տենց քայլեցի մի քիչ, հետո սկսեցի նույնիսկ դրանցով վազել, հիմա դրանցով եմ վազում, ոչինչ պրոբլեմ չկա։ Մարդիկ կան որ դա հագցնում են ծնկներին, դրա այդ նույն ռեզինանման բաները ծնկների համար նույնպես կա։ Մի խոսքով ընկերներ, վազելը դա առողջությունը, դա կյանքը, մի կորցրեք ձեր առողջությունը, վազեք։ Այդ էլ ձրիա, մարդիկան ասում են, ես չեմ կարա գնամ, ժամանակ չունեմ սպորտզալ գնալ, ժամանակ չունեմ ֆիտնեսի գնալ, ժամանակ չունեմ։ Ժամանակ չունես ֆիտնեսի գնալ, քո տան բակում երկինք կա, դուրս արի քո տան բակ եւ շենքի բակ հարմար հագնվի եւ 15 րոպե վազի, ճիշտ աշնչակտուր կլնես, կքրտնես եւ հենց դա էլ այդ առողջությունը։ Մի բան եկեք հիշենք, որ մեր մարմինը, մեր ֆիզիկական մարմինը նախատեսված չի նստել հեռուստացույցի առաջ ամբողջ օրը, չգիտեմ, աման լվալ ամբողջ օրը, համակարգչով աշխատել ամբողջ օրը։ Մեր մարմինը իրականում նախատեսված է սարեր, ձորեր հաղթահարելու, բնության գրկում շատ լինելու, նույնիսկ ծառեր բարձանալու, եւ մեր մարմինը նախատեսված է մեր կյանքը գոյատևելու, ապահովելու համար երկրագնդի վրա, իսկ երկրագունդը հեսա, տեսեք, բնությունն է, հողն է, ծառն է, ջուրն է, ձորն է, բաց մի թողեք սարերը, ձորերը բարձրանալու եւ ծառերը բարձրանալու ձեր բոլոր հնարավորությունը, սիրելի ընկերներ, առողջ եղեք։ Եթե ձեզ դուր եկավ, միացեք անպայման իմ կանալին, դրեք լայք եւ գրեք ինչ կարծիք եք դուք, արդյոք դուք վազում եք։ Եթե դուք ունեք ձեր փորձը վազելու հետ կապված, խնդրում եմ կիսվեք, ես գնացի արդեն։